Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի աննփարա وړվի, սիրելի ասեր ժողովուրդ։ Որ մեզ կրկին ու կրկին ավակելայ Սուրբ խորանում, իր Սուրբ անարատ խոսքերը մեզ մատուցանելու եւ մեր մեջ Աստվածավաղությունն ու ᱥրբությունը կատարելա գործելու, որտեւիչքան Աստվածավաղությունն ու սրբությունը մեծացավ, ինքան բորկերները կմեծանա ու շնորները կփոխվի, ամեն։ Իսչ չարը պայքարումա, որ գոնե པար教会ները մնա, շնորները չստանան։ Որտեւ է թե ողքեւը մեկ բերթականդում շնորհը միլիոնավոր բերթերա քարոքան տանելու, ամեն։ Դրա համար ինքը տեսնում է թե մենք չենք նահանջում գոնե ասում է սրանից ավել չաճեն, բայց մեզի չաճելու տեղ չունենք, եթե կանգնան, կանգնան կընկնելու են, ամեն։ Հեճանավorthy նման, միշտ պետք է գնանք առաջ։ Ամեն։ Թեկուստանտախ, բայց միշտ առաջ, ամեն, ինչպես այն զինվորի երկը։ Այսօրվա մեր սերտողության թեման է։ Երորդ թակավորած 10-ը 2/3 գլխից սկսած։ Դասը ծերը ապստամվում է եւ Հերոբովամին թակավոր շինում Հերոբովամի քուրքեր, շինելը եւ ճաշտելը։ եւ Հերոբովամը եւ Ռոբովամը գնաց սիվքեմ, այսի Սողոմոնի որդին էր Ռոբովամ եւ Նաբատյան Հերոբովամը ստող տարբեր թակավորներ են եւ ռոբովամը սողոմոնի որդին գնացիվքեմ որովհետեւ բոլորը իսրայելը գնացել էր սիվքեմ նրան թակավորանելու համար եւ եւ ավ երբոր նապաթյան հերոբովամը որ սողոմոն թակավորի երեսից փախել էր եւ տակավին եգիպտոսումներ որովհետեւ հերոբովամը եգիպտոսումներ այժմ լսեց եւ մարդ ուղարկեցին ու նրան կանչեցին եւ եկան հերոբովամը եւ իսرائیլի բոլոր ժողովքը եւ խոսեցին ռոբովամի հետ ասելով հայրդ մեր լույսը ցանրացրել էր բայց դու իմա թեթեվացրու քո խրխիս ծառայությունը եւ նրա ինձ վրա դրած ցաներ լույսը Անժամանակ քեզ ծառայություն կանենք։ Եվ նա ասա նրանց ասաց. «Գնացեք եւ երեք օրից հետո դարձալ ինձ մոտ եկեք, եւ յեհովուրդը գնաց»։ Եվ Ռոբովամ Թագավորը խորուրդ արավայն ծերերի հետ ուսադիր ըստեր նորեկների, ես ասեր նորեկների՝ տված խրատը տեսեք։ Եվ կոփած ճանապարհ անցած ծերերի խրատը, բայց միշտ երիտասարդները, որտեւ իրանք եսա սերեն եւ իրանք եսի կգործում, նախընտրում են եսասել խրատները, որը կործանում ա նրանց։ Միշտ ծերերի տված խրատը զզվելի ա շատ նորեկների եւ փոքրահասակների։ Ամեն էդի կլնի հայրնախրատուն որթուն։ Այդիկըլնի հոգեոր հայրը կը խրատա նորեկներին նրանց համար զզվերի եւ անանթունելի է որտեւ իրանք հասակ եւ փորձառություն ու ճանապարհ չեն ունեցի չեն անց է դրա համար էլ ընդունում են եսասիր խրատները ու կօգտանվում ստե սայա խորթ ուրախալի եպեք Իրդե ո՞բով ամեն յերիտասարտեր տարիքով ինչ ամփորձ յերիտասարտեր ու թակա եր որ դարա Եվ Ռոբովամ թակավորը խորուրտ արավ այն ծերերի հետ, որ կაგնում էին նրա հայր Սողոմունի առաջին նրա քննանության եւ ասաց. Դուք ինձ ինչպե՞ս եք խորուրտ տալիս, որ ես այս ժողովրդին պատասխան տամ։ Մշադիտ։ Նա ճիշտ որոշում արավ։ Դեթո մի անգամից գնար այդ երեխից հարցնել յելիտասարդներից։ Նա ճիշտ որոշում արավ, եթե նա եսասես չլիներ այս խորուրտներ ընդունելու ծերերի եւ эл չեր գնալու երկրորդ խորուրդ ընդունելու, ամեն, որտեւստե մի ծեր չէր։ Փորսիարու 10-նյակ ծերեր կային խորթական մարտիկ, որ Սողոմոնի հետ էին եւ եւ միշտ խրատներին տվե, անկամ թեկուս Սողոմոնի իմաստունից էին խրատ առե, ամեն։ Նա պետքի ընդուներ այս ծերերի խրատը եւ եր ուրիշտեղ չգնար։ Ինչու՞ չընտրեց, որովհետեւ իրա եսը կոտրող խրատ էր։ Ցածրացող խրատ էր, չէ՞։ Տեսեք ինչ ասացին, «Իս յերիտասարձները հպարտացրող խրատ տվեցին»։ Հպարտը ընդունում է հպարտ խորուրդը ու կործանում է։ Խոնարը կամ խոնարությանը տեղ տվողը, լսումած երիի խոնար խրատին ընդունում ու տերով ավեր բարձրանում, ամեն։ Եւ րոբով ամ Թակա, որը խորուրդ արավ այն ծերերի հետ, որ կագնում էին նրա հայր Սողոմոնի արաջին նրա կենթանությունը, եւ ասաց։ Դուքինչ ինչպես եք խորդ տալիս որ ես այս ժողովրդին պատասխան տամ։ Եվ նրանք ասեցին նրան այս խոսքերը. Եթե դու այսօր այս, այս ժողովրդին ծառալին ես խոնարվես, էլի տեղտաս, ջերմլնես իրանց այդ հաս, ես քնտի չկա։ Ես կձգտեմ մի բան անեմ գոնե որ դուս գաք ես ձեր բարին եմ ուզում, էլի։ Եթե դու թեթև ասնես որոշ բաներ, որ այդ մարտիկը տեսնես դու, նենգ ու չար չես։ Եթե դու այս ժողովրդի, եթե դու այս ժողովրդին ծարայ լինես եւ նրանց ծարաես եւ նրանց պատասխան տաս ու նրանց քաղցր խոսքեր ասես, դես էկ ջիմ, սիրալիր, բարի ամբյուր լինես նրանց հետ, թե չթակավորը քոչերեցի կաշկով գravel կրեր իրանց ամար։ Ջայն վերաբերմունք ցույց տաս։ Ամեն գալացողի ընդունես, տկարի հետ տկարի պես լինես, սկավորի հետ ցուկ քաշես, աղքատին օգնես, կարեկից լինես, ամեն։ Եթե այսպես ես, եթե դու այսօր այ ժողովրդին ծառայ լինես եւ նրանց ծառայես եւ նրանց պատասխան տաս եւ նրանց քաղցր խոսքեր ասես, Անշանակ նրանք միշտ քո цаրաները կլինեն։ Տեսեք իմաստուն խորագետ խրատ։ Դու կարាស់ քո ժողովրդի սիրտը շահես, ապա այն Ժողովուրդը քեզի համար մեռնելու կգնա անկամ։ Ամեն։ Որտեւ նակասա Թագավոր լինելով իմ իսկան բանը ਔրը, ես ո՞նց ուրանամ էդի։ Հասկանում ես մարդ ու խիղճը իրեն պետի տանջի, որ բարի Թագավորի հանդեպ անիրավություն ծրագրավորի։ Ամեն։ Իսկ նա մերժեց ծերերի խրատը, որ նրան տվին եւ խորուր դարձրեց, ուսադիր այն երիտասարդներից, որ իրեն հետ էին մեծացել եւ նրա առաջին կողնած էին։ Տեսակ, Կայն նաեւ երիտասարդ խորթատուն էր։ Ինչ արավ։ եւ ասաց նրանց. «Դուք ինչ խորութ եք տալիս, որ այս ժողովրդին պատասխան տամ, որ ինձ էդ» խոսեցին ասելով թե այն լուծը թե թվացլու որ քո հայրը մեզ վրա դրել է տեսեք նորից եմ ասում եթե ծերերի խրատը հաճելի լիներ ռոբովամի սրտին նա երբեք երկրորդ խրատի կարիք չեն ունենա հարցնելու որտեվ ծերերի խրատը ամենավերջի իմաստուն խրատն է ազգի մեջ անգամ իրա հերն էլ խրատ արցնում այդ ծերերից parza բայց ուրեմն ինգրա դուրը չեկավ դա։ Ամեն։ Եվ սա ելավ իրա կործանման առիթը։ Նույն է բոլոր յերիտասարդ նորեկները, կամ տան ման ու զավակ, եթե իր հոր մոր խրատին չի լսում, կործանվում է։ Ամեն։ Եվ նրա այդ մեծածած յերիտասարդները խոսեցին նրա հետ ասելով. «Այսպես ասիր այն ժողովրդին, որ քեզ այդ խոսել են ասելով» ხო հայդამ მე լույսը цараածրել է իսկ դու თეთევაცում ერ վրայից այսպես խոսիր նրանց հետ իմជា գույտը հաստ է իմ հոր մեջից անգամ էսի անարգանք էր իրա մահացած որ հանդե ამեն ինքանգամ էդի պիտի ճանա, անգամ էդ баռերներ անարգալից խոսկեր իր հոր հանդեպ Իմ ճկույտը հաստ է իմոր մեջքիցը, թե ինչ էր արել որ հաստացེད་։ Իրա հոր արած դրածը վերագրում է իրեն, չէ՞, այս կան հappartներ, որ ասում են նստելա դիզիխով է գտի իր փոճի խովնա։ Հետաքրքիրա, նույն էս հappartներն են, բանը մჭառած։ Թե ինչի վրա է նհապարտ, չգիտես։ Այի տեսեք ոնց են կործանում, կործանում։ Իմ ճկույտը հաստ է իմոր մեջքիցը։ Եվ արդ իմ հայրը ձեր վրա ցանը լույս է դրել, բայց ես ավելացնելու եմ ձեր լույսի վրա։ Իմ հայրը ձեզ խարազաններով էր հրատում, բայց ես ձեզ կարիճներով եմ հրատելու։ Բայց նաև սա հեղավ Աստված ցույլ տվեց, որ քանդվեր Սողոմոնի թակավորությունը, որտեղ Տերը այդպես հրամայել էր Աքիա Մարկարեի Բելանով։ Ամեն։ Եվ երոբովամը ու բոլոր ժողովուրդը եկան ռոբովամի մոտ երրորդ օրը ինչպես որ <th>ակա</th> որը խոսել էր ասելով երրորդ օրը դարցալ էր ինձ մոտ եկեք հասկանում ես ոնց պայմանավորվել էին այդպես էլ արեցին իրանք իրանք խոսքը կատարեցին Երորդ օրը դարձյալ ինձ մոտ եկեք եւ թակաւորը խիստ պատասխանեց ժողովրդին եւ մերժեց ծերերի խորհուրդը որ տրվել էին իրան եւ նրանց այդ խոսեց այն յերիտասարդների խորթի պես ասելով իմ հայրը ձեր լույսը ծանրածրել էր բայց ես ավելացնելու եմ ձեր լույսի վրա իմ հայրը ձes խարազաններով էր խրատում բայց եզես քարիջներով եմ խրատելու։ Տեսեք, Աստված ցույց տվեց էսի հիմարացավ ուսես բաներ ոսավ։ Եթե նա իրականից լուրջ մտածելակ երբիտեր worth-ի լիներ, գոնե ինչ որոշելու չէր ասի, ասեր մի բան կանեմ։ Տեստենք էլի ինչ կարամ կթեթևաստեմ։ Ամեն։ Բայց տեսեք ուղիշ շեշտակին էնց օրենք դրած որ կատաղեն սրան։ Իմ հայրը ձեր լույսը ցանրածրել էր, բայց ես ավելացնելու եմ ձեր լույսի վրա։ Իմ հայրը ձեզ ղարազաններով էր խրատում, բայց ես ձեզ կարիճներով եմ խրատելու։ Եվ Թակավորը Ժողովրդին չլսեց, որովհետև ጢրոջ կողմից այսպես էր դարձված, որเปզի հաստատ է իր այն խոսքը, որ Տերն ասել էր. Սիլոնացի Աքիա Աքի այ զերովը նաբատյան հերոբովամին ուրեմն տեսեք Տերը թույլ տվեց եւ հիմարացավ ու սխալ օրենք ընդունեց սխալ ձեւի խոսեք ժողովրդին ուրեմն կարա քո խոսքը ժողովրդին միավորի կարա քո խոսքը ժողովրդին ցիրուցանանի ամեն եւ երբ որ բոլոր Իսրայելը տեսավ որ Տակավորը նրան չլսեց Այժմանակ ժողովուրդը պատասխանեց Թագավորին ասելով. Մենք ի՞նչ բաժին ունենք Դավիթի մոտ։ Եվ Հեսեի որդի մոտ ժառանգություն չունենք։ Քո վրանները գնահովի Իսրայել։ Հիմա դու հոգա քո տունը ով Դավիթ, եւ Իսրայելը գնաց իր վրանները։ Եվ Իսرائیլի որդ կանձ վրայ, որ բնակվում էին Հուդայի քաղաքներում, Թագավոր իեցավ Ռոբովամը Սողոմոնի որդին, որտեղ Հուդան եւ նաեւ Բենյամինն ամիանում էլ այս երկու ցեղը, մնացին Սողոմոնի որդուն 10 ցեղը գնաց Նաբատեան Հերոբովամի յետևից։ Եւ Ռոբովամ Թագավորը հարկերի տեսույց Ադորամին ուղարկեց, բայց ուղարկեց որ Իսրայելից հարկავակ։ բայց, բայց բոլոր Իսրայելը նրան քարկոցեցին քարերով եւ նա մեռավ։ Եւ Ռոբովամ Թագավորը շտապեց, որ կարկեցնէ եւ փախչէ Երուսաղեմ։ Այսպէս Իսրայելը ապստամեց Դավիթի տանից ոչ վայ այսօր։ Եւ երբ որ լսեց բոլոր Իսրայելը, որ Հերոբովամը յետ է դարձել, հայ ժամանակ մարդ ուղարկեցին եւ նրան կանչեցին ժողովքը։ Եւ նրան Թագավոր Արին բոլոր Իսրայելի վրա։ Եւ Դավիթի տանը հետևող չկար բացի մեկ ูดայի ցեղը։ Եւ Ռոբովամը, եւ Ռոբովամը եկավ Երուսաղեմ Սողոմոնի որդին։ Եւ ժողվեց բոլոր ูดայի տունը եւ Բենյամինի ցեղը, տեսեք որ Բենյամինն էլ մնաց նրա հետ։ 180000 ընտիր պատերազմողներ, որ իսرائیլի տան հետ պատերազմում Թագավորությունը Սողոմոնի որդի Ռոբովամին դարձնելու համար։ Եվ Աստույն խոսքը եցավ Աստծոյ մարդ Սեմայային ասելով. Իսրայել ու Դաայի թագավոր Սողոմոնյան Ռոբովամին, եւ բոլոր Ուդայի եւ Բենյամինի տանը, եւ Ժողովրդի մնացորդին ասելով. Այսպես է ասում Տերը, Վեր մի գնաք եւ պատերազմ մի անեք ձեր եղբայրների իսرائیլի որդ կանցེད་։ Ձեդ դարեք ամեն մարդ իստունը, որովհետեւ ինձանից է եղած այս բանը, ամեն։ Մեկը ապարտվելու է գնահել։ Եվ նրանց լսեցին ጢրոջ խոսքին եւ յետ դարան գնացին ጢրոջ խոսքի համեմատ։ Եվ հերոբովամը Եփրեմի սարի վրա շինեց Սիվքեմը եւ բնակվեց այնտեղ։ Եվ այնտեղից դուրս եկավ ուշինեց Փանուելը։ Եվ Հերոբովամը ասաց իր սրտում. Նաբատիա, Նաբատիան Հերոբովամը իսرائیլի թակավորը, 10 ցարի յեկավարը։ Տեսեք, մարդը մի քիչ որ հարմարվում է, մի քիչ իր տեղը ընդդացնում է, մի քիչ էլ հարստանում է, մենակ այլանդակությանն է գնում։ Հդումա տես գուշ լինենք ապահով եւ հարուստ ժամանակ։ Անհոգ որ ապրում ես, անհոգ մեղքի ես գնում։ Դրանamar հարստացած ու ապահով ժամանակ քո գիշեր ու ցերեկ հատկապես սпасավորներին ա վերաբերվում։ Քո ցորձի շատությունը պիտի լինի դեսնու աղօթքը, ժամանակի ամենամեծ մասը աղօթքին գրքին, աշտամունքին պիտի դաս։ Եթե չես ուզում կործանվես այդ աղայում, ամեն, եթե սատանան տեսավ դիրքը թողիր ես գլուխդ ու տելույա։ Հիմա տեսեք Նաբատյան Հերոբովա մնույնն արավ։ Եվ 26 խոսք։ Լավ 25-ից նորից կարդա։ Եւ Երոբովամը եբրեմի սարի վրա շինեց ցիֆքի մտե հարսավ, ճի քաղաքներ աշինում։ Եւ բնակվեց այնտեղ, եւ այնտեղից դուրս եկավ Եփշինեց Փանուելը։ Եւ Երոբովամը ասաց իր սրտում. Տեսեք Սատանան սկսեց աշխատանք տանել։ Հիմա պիտի ի թակավորությունը յդ դառնա Դավիթի տանը։ Կույտ, եթե աստվածը կերտի, եթե դու ուղիղ մնաս, ինչու պիտի դառնաս, ատի Դավիթի տանից վերցած ու քեզի տվեց, ամեն։ Աննա, ճի Ձերիցդ գնալուᱭա, փարքդ գնալուᱭա, մի լաջ արա, մի բան արա։ Եհերոբովամը իր սրտումը, Եհերոբովամը իր ասաց իր սրտումը։ Հիմա պիտի թակավորությունը յետ դառնա Դավիթի տանը, եթե այս յժողովուրդը, եթե այս ժողովուրդը վեր գնա Երուսաղեմ՝ ጢրոշտունը զոհ մատուցանելու համար։ Այն ժամանակ այս ժողովրդի սիրտը պիտի դառնա դպիրեստերը հուդայի թակավոր ռոբովամը եւ ինձ պիտի սپانեն ու եդ դառնան հուդայի թակավոր ռոբովամին տեսեք իշտա խոսում փառքը հարստությունը չէ փ փ փ եւ թակավորը խորուրդ արավ եւ երկու ոսկե այստեղ որթա գրած արքե խորտ Եվ երկու ոսկե հորտ շինեց եւ ասաց նրանց. Բավական է ձեզ Երուսաղեմ գնալը։ Ահա քո Աստվատները ով Իսرائیլ, որ քեզ վերհանեց ԻԵգիպտոսի երկրիցը։ Ուրեմն ուրشادիր եղե, այ հիմա սրանք Հերոբովամը նման այս վարսկանովիվներին, որ ասում են վերջ դի귿 կանել ճիշտ չէ, սա ա ձեր օրենքը, այս վարթապետությամբ են գնալու շերվում են գրքից, գրքի խոսքի այնքան կարևոր չէ, հնացել է։ Մենք մեր ճանապարհով ենք գնում։ Ամեն նույն հորթը շինելա Քրիստոսի անունի տակ, դրվելա տաճարում, եթե շերված վարդապետությունա։ Եվ բոլոր քույր-ղարները հիմար-հիմար գնում երկրպագում են հորթին։ Էղավ շերված վարդապետություն ունեցող եկեղեցին հորթինա երկրպագում ու պաշտում։ Մարտկային շինվածքին Նույն աբոգոդոնոսորի արձաննա, որ Շինետ ուսավ եկեք երկր բագելու, բայց հավատարիմ մնացին Սեթրակը, Միսակը եւ Հաբետնակովը։ Գերկից շեղված վարթապետությունը հորդի աշտամունքը համարվում ոսու համար։ Դու նրա հետ բացարձակ կապ ճունես եւ ան խուսափելիա բնաջնջումդ ու դիվային ծավերն ու հարվածները։ Դրա համար այդ քրիստոնյա կոչված եկ եկեղեցիներում որտեղ հօրդի երկրպագություն են անում, ցավերն ու փորձանքները անպակաս։ Ամեն։ Եմեկը դราվ Բեթել, մեկ եւ մեկը դราվ Դան։ Եվ այս բանը մեղքի պատճառ դարավ, եւ Ժողովուրդը գնում էր մեկի առաջ, ինչեւ Դան, էսի տպագրական թերությունն է, կարաք ուղղեք։ Եվ Ժողովուրդը գնում էր ինչեւ Դան։ Եվ ժողովուրդը գնում էր, ինչև Դան, որպէսի որևէ հորթի առաջին երկրպագություն անեին։ Նորից եմ կարդում այդ դերույթը, եւ ժողովուրդը գնում էր դա՝ կա, գնում էր, ինչև Դան, որպէսի որևէ հորթի առաջին երկրսից մեկին երկրպագություն անեին։ Նաև շինեց Բարսավանդակների տունը։ Եվ քահանաներ շինեց ժողովրդի այն մասերից որ ղեվիի ворտիներից չէին ինչու ղեվիի ворտիներից չդրեց որտեղ ղեվտացիները չէին այլ գնալու կռատան քահանաներ լինեին շատերը ինքս ասավ այդքան ծառրեմ էսել կծառրեմ ահ որ ծառրեմ պատիش չեմ ուտում ինչ ваты ուրա բայց աստված են չի փաճում եթե ես չարեմ այ շատ անգամ եւ չար գործերի պատի ᱡ աստված շուտով չի տանիս համբերում ա մի ուժե դառնաս Դրանamar մարդկանց worthineris սրտերը համար զակվում են չարություն նանել ու չզղճան։ Հիմա տեսին, նա սիրումա, սիրումա անկամ նաբատյան হেরոբովամին, որտեղ ծախსა արե նրան, պատրաստել է ամեն, բայց մարդու սիրտը չարա։ Ամեն։ Եվ হেরոբովամը 32 խոսք, եւ হেরոբովամը տոն կատարեց 8-րդ ամսի 15-ին, ուդայում եղող տոնիպես։ Եվ վեր ելավ Սեղանը, այսպես արավ Բեթելումը, որ զոհ է իր շինած հորթերին։ Որթերը սարկե հորթեր։ Ամեն՝ դա տպագրական թերությունն է։ Հորթերին։ Եվ Բեթելումը դրաւ իր շինած Բարսավանդակների քահանաները։ Եվ վեր ելավ իր Բեթելումը շինած Սեղանի վրա։ Իր մտքի հնարած ամսին։ Դե իր մտքի, իր սրտի թելադրած, իր կամքի թելադրած, սուրբդ չկա իր դեմը, ամեն։ Այ այսօրվա աղանդավորներն են, ինչ ասես մծրել են, որտեղից է մծրել, չգիտեն։ Երկարաններից է, թերթերից է, իրանցովի դիվային սրտից է, բայց սուրբ գրքից չէ։ Բա կարենը դրանից շեղված է, բա բա կասեն շեղված է մեզնից հաշկարենը սուրբ գրքից եւ սուրբ ոգուց torch շեղվի։ Ամեն։ Ամեն։ եւ վեր ելավ իր բետելում շինած սեղանի վրա իր մտքի նaras ամսին, այսինքն 8-րդ ամսի 15-ին եւ տոն撒հմանեց իսրայելի ворդքանց համար։ եւ վեր ելավ սեղանի վրա եւ խունկ ծխեց։ Ամեն։ Ամեն։ ամե, Դեսեք Հորինեց օրենքներ, կանոններ եւ գնաց ու խունկ ծխեց։ Ումն էր պետք է դի։ Ոչ մեկին, մենակ Սատանային։ Իսկ քանով ավարտեցինք։ 3-րդ թագավորas 12-րդ գլուխը։ Ամեն։ 13-րդ -13 գլուխ։ Մի մարկարե գալիս Բեթել եւ մարկարիանում Հերոբովամի ձերքը չորանում է այն մարկարեն խափվում է եւ արյուցից սպանում այսինքն շատ խորթավոր բաներ կա որ մենք պետք է ավելի շատ զգուշ լինենք հավատացիալներից անոնոն հավատացիալներից հեթանոսից շատ զգուշենք Քեմասը մոչ բոլորը, բայց շատերը զգուշ են որ նրանցից մեզի վտանգ կսպառնի, բայց մենք նաև զգուշ ենք կորոնավիրուսից, որ կորոնավարը ավելի խորագիտորեն կարամ եսի փորձության ենթարկի, որտեղ նա բոլոր հնարքները գիտի, ոնց խոսա, ու քոսիրտա, ոնց փոխի։ Ամեն։ Մենք կարճած պիտի լինենք Սուրբ Խոսքին եւ միայն հոգուց առաջնորդվենք։ Այդի մեզիք ազատի բոլոր փորձություններից։ Ամեն։ Հիմաստեղ կնայ կբացատրեմ։ Եվ ահա մի աստծոյ մարդ եկավ Հուդայից տիրոջ խոսկով այս ժամանակ Հուդան ուղիղ էր մնացել։ Հլա, բայց Իսրայելն արդեն ծրվել էր եւս նաբատեան նաբատեան հերոբովամի կատարած պղծությունը տարես տարի դոր, երկար տարիներ մնացի Իսրայելի մեջ ու էսի вороգայ դարավ Իսրայելին ու կործանման կոր, կոր առի։ Եվ Համիอาսթոի մարդ եկավ ու դայ Տիրոչ Խոսկով դեպի Բեթել։ Եվ Հերոբովամը կանչեց էր Սեղանի վրայ խոնկ ծխելու համար։ Եվ կանչեց Տիրոչ Խոսկովը դեպի Սեղանը եւ ասաց. «Օվ Սեղան, Սեղան, Տերն այսպես է ասում։ Ահամի որդի կծնվի Դավիթի տանամար։ Անոնը հովսի, այսի հովսիա Թագավորն»։ Դେս դե եր տարիներ առաջ Տերը տեսել էր Մարկատիացավ ու դա կատարվավ Անունը Հովսիա եւ նա քեզ վրա կզոհե բարսավանդակների քահանաներին որ քեզ վրա خون կընծխում եւ մարթի ոսկորներ կայրեն քեզ վրայ եւ այն օրը մի նշան տවավ ասելով այս է այն նշանը որ ասել է ահա սեղանը կպատրրվի եւ նրա վրայի մոխիրը կթափվի եւ եղավ երբ որ Թագավորը լսեց Աստծոյ մարտի այս խոսքը որ կանչեց Բեթելումը եղած սեղանի վրա այն ժամանակ Հերոբովամը մեկնեց իր ձերքը սեղանի վրայից ասելով բռնեցեք դրան սրան նման չեն նույն այսօրվա վարսկանովիվներին Օվ յելնումա ու ճակատինա տալում, ասա բռնեք վռնդեք դուրս դրան, բռնեք ծեցեք, սատ կծրեք, անգամ ժողովարանում կծեցեն։ Ինչպես մեզի ասին, որ պիտի լինի մեզի, մենքստի դասի մեջ լավ կսխկեն ճամպու կդնենք։ Դրան հովիվներին։ Հասկանում եք, նույն այս հերոբովամի նման են։ Նորից կարդամ եւ եղավ, երբոր Թակավորը լսեց Աստծոյ մարտի խոսքերը, որ կանչեց Բեթելում եղած Սեղանի վրա, Այն ժամանակ Հերոբովամը megenեց իր ձեռքը Սեհանի վրայից ասելով. Բռնեցեք դրան, բայց չորացավ նրա ձեռքը։ Իայ տիրոջ բոլոր ճշմարիտ մարգարիները քո հասկանան, որ իր եթե իրանք տիրոջը մարեն գործում, Տերը նրան սփոհաբանելու է, ամեն։ Հարվածելու է դաս աշխլամիների։ Բռնեցեք դրան, բայց չորացավ նրա ձեռքը։ Որ մեկնել էր նրա վրայ եւ չկարողացավ նրան յետ քաշել դեպի իրան եւ սեղանը պատրվել ցավ, տեսեք ոնց ասել էր կատարվեցավ եւ սեղանը պատրվել իս եւ մոխիրը թափեցավ սեղանիցը իբրև նշան որ աստծոյ մարտը տիրոջ խոսկովը այստեղ գրվածա տվել էր ասել էր կարա կուղեկ որ աստծոյ մարտը տիրոջ խոսկով ասել էր Վեցերորդ խոսք։ Եվ Տակավորը պատասխանեց եւ ասաց Աստծոյ մարդին. Քո՞ տեր աստուն աղոտ կարա եւ խնդիր ինձ համար, որ իմ ձերքը յետ դառնա դեպի ինձ։ Եւ Աստծոյ մարդը ጢրոճը աղոտ կարավ եւ Տակավորի ձերքը յետ դարավ դեպի իրան եւ առողջ եւ առաճվա պես իղավ։ Տեսեք, յոգովոր։ Ուրեմն ինքը գիտի իր ճշտած Աստծոցը ցույց է։ Եթե մոջինա 8-ն կոն, ամեն, սը բան չի ելը, բայց ինքը համոզված է, որ այդ գալացող մարգարեն Աստծո առանա իրական զորավոր Աստծո առան, եւ իր Աստուծելը զորա։ Դրա համար խայտառակություն ասում է, խնդրում եմ Աստուծոսա թող ծերս բույժա։ Բայց որ դու այդ ճշտամունքը իր կատարում, ուրեմն դու հոգու խորքում գիտես դա սնոտիա ողջություննա։ Հոգու խորքում գիտես որ հիմարությունն է քո աշտամունքը այսպես էլ բոլոր վարսկանովիվները որ ծախել են հոտը գիտեն որ իրան цаրածը սխալա բայց պորի, փորի փողի պարկի ոգին կուրացրել է իրանց աճկերը հլնում են կույրգարներին համոզում են չէ մենք ճիշտ ենք բայց իր հոգու խորքում գիտի որ իր աստվածը զորություն ճունի դևերին աղթելու մեջ ամեն Եվ Կարենի քարոզած աստվածնա հзորը։ Ամեն։ Այդ ինքը լավ գիտի դրա համար չի գալիս հանդիպման։ Ամեն։ Որտեղ Կարեն իր ձեռից ղիրքը կվեկալա, դիմակը կպատրա, զավակները կտենան, իրա ձեռից կփախտեն, փողի եկամուտը կկտրի։ Ամեն։ Դրա համար ասում են, դիժա թողի քանի օխու տարելա թո տանի։ Ես չեմ տարել, իմ տերնագարներին վեստում, բերում, հանում։ Կարենին ասում է, Կարեն ջան, հոգ տար։ Ամեն։ Բոլորդ կը վկայեք, ո՞ր մեկից եเดվից է մեկը խնդրել։ Դու եք եկեի խնդրել, ամեն։ Դու եք ասել Եկուր Իմալմաբացյան Հերոբովամին քացինբրին ասին արի տեր կազմնի։ Կամ դատավորած ղիրքը հələ գնացիկ կարդացեք։ Հեպթային։ Խնդրեցին, որ հեպթայն եկավ տեր կազմել ժողովրդին։ Հասկանում եք։ Վեցից նորից կարդամ։ Եվ թագավորը պատասխանից եւ ասած Աստծոյ մարդին. Քո տեր Աստուն աղոտ կարա։ Դե քո իմը զորություն ճունի։ Քո տեր Աստուն, ոչել ասում ա՝ մեր տեր Աստուն։ Նույնը sense ասում ա՝ Սավուղը, որտեւ իր Աստվածն ու Սամելի Աստածը տարբեր են, ամեն։ Հաթենց ասում են բանի իսկիվա քահանայի ворթիները, մենք հրամայում ենք այն Հիսուսով, որ ողոստակարոզում։ Հասկանում ես, բոլոր աղանդավորովիները գիտեն Voidans poshtamunk'es utuk'yertsa, bas pori hamar tsakhvelen. Yev takavora patasxanits yev asats Astsoy martin. Koter astsun aghot karah, yev khntsir inzamar, vor im zerke yet darrna depi inz. Yev Astsoy martat iroch aghot karav, yev takavori zerke yet darrav depi iran, yev arachvapa es yegav. Yev Թագավորը ասաց Աստծոյ մարդին. Ինչ էդ եկտուն եւ ճաշիտ եւ ես քեզ արկևներ տամ։ Տեսեք, Աստված հրամայել էր, որ այդ բիգտերից չնստես հաշուտես, ամեն։ Ամեն։ Բայց Աստծոյ մարդն ասաց թագավորին. Եթե ինձ քո տամ քեսնել, տալու լինես, քեզ էդ չեմ ուտիլ ու եւ ջուր չեմ խմիլ, այս տեղում որովհետև ինձ այսպես հրամայեցավ Տիրոջ խոսկովը թե հաց չուտես եւ ջուր չխմես եւ այն ճանապարովը ի՞նչ չդառնաս որով գնացիր եւ նա ուրիշ ճանապարով գնաց եւ ի՞նչ չդառավ այն ճանապարովը որով գնացել էր բեթել ուրեմն աշադիր տեսեք կետ արքետ ինչ ասել էր Աստված հראל բայց մեծ չնչին աննազանդությունը իրանք խղղեց իրանին Տերը առ ոչ մեկի պիտի չվստահես բացի Աստվածանից։ Ամեն։ Հիմա տեսեք ինչա կա կատարվում։ Եմ միծ էր մարգարեր բնակվում Բեթելումը։ Սա իլա մարգարել է ժողովուրդ։ Սա Աստված ավախ մարթա էլ է, բայց ինը թույլ տվեց ըստուգեց առաջի մարգարեին։ Լավ, այնքանին ավադարին մնաց։ Հələ տես դեմ կրոնավորի փորձությունն է լավ կանցնի թե չէ։ Անկամ եթե մի հոգևոր յեղբայր իրեն մղի մեղքին, կգնա թե չի գնա։ Ինչպես ես մի եղբոր ասեցի, ասաց՝ «Քցեմ էս ողբլուս ամուտից ասի քցա»։ «Քցես, ասի ինչի քցիր»։ «Պետի մեղք, ասում է՝ բա դու ասի քցա, ես շատ բանքի ասի։ Քես տուգումի, դե դու ինձ ճաշտում ես թե ասը օրենքը, որ էտի սխալ է, պետության օրենքի դեմ խախտումա, պետի չանես անգամ եթե հովիդ քեզի ասա հora»։ Ամեն։ Love us up։ Էս կանոնյունը երկու ստացա, բայց այժմ թե ճիշտ կանեմ։ Այո պտի հովիվն ընենցան, որ մարդիկ աստծո ճառավեր իրեն չլսեն։ Հովվի խոսքը պտի ստուգվի գրքով, որ կատարվի, ամեն։ Ամեն։ Որ երբեք ովիվը չփորձի մի որով որևէ ժամանակաշրջանում վաճարի հոտին ծածու ու շեղվի գրքից։ Եթե մասոնների հետ մտավ կապի մեջ, ինքը քիչ-քիչ գստից պտի ծրվի։ Գոսեն մի՛րո, բայց երեք բարի չես կարոզում։ Լեն 5 կարոզները դի լսի։ Ամեն։ Այ այսի առողջ եկեղեցու վարթապետությունը, որ հովիվը պետք է հսկի հոտին, հանդիմանի, հոտը պետք է հսկի հովի և եղբայրների, հասուն եղբայրների ընտանիքներին ու պետք է լինի հանդիմանի, ասի լա արեք նստեք խորուր տանեն։ Իս ոնց որ մեր եղբայրները գլուխները ծրվել են, ես ու են տանում մեզի։ Այս սա է առողջությունը, որ առողջ ընդդիմություն կա որ երբեք չի կարա հոտն ու եղբայրները իրար հետ որոշեն ծռվել։ Իմَّا լինի մեկի մեջ նախանձախտրություն կմնա, ամեն։ Ամեն։ Տերը փառավորվի, շնորհակենք 11 խոս։ Եվ միծ էր մարգարեր բնակվում Բեթելումը։ Եվ նրա որդին եկավ, եւ իրեն պատմեց այն բոլոր բաները, որ աստույ մարթը այն օրը արել էր Բեթելումը։ Եվ այն խոսքերը, որ ասել էր Թագավորին, մատնեցին իրենց օրը եւ իրենց հայրը ասաց նրանց որ ճանապարով գնաց այդ մարկարեն էլի բետերից եկած ըմբա ուդայից եկած որ ճանապարով գնաց եւ ցույց տվին ворթիկը այն ճանապարը որով այն աստոյ մարթը գնացել էր եւ եկավ որ եկավ ուդայից եւ նա ասաց իր ворթիներին եշը պատրաստեցեք ինձ համար եւ եշը պատրաստեցին նրա համար Եվ նա հետացավ նրա վրա։ Եվ գնաց աստոյ մարթի յետևից եւ գտավ նրան մի բերեկնի տակին նստած եւ ասաց նրան՝ «Դու ես այն աստոյ մարթը»։ Տեսեք, այնց համն կնավ էլի, հнци դերին է ուղարկել քոy դೇವից էլի, չհասա որ տղեր կսե կամ պատմին։ Տեսեք ինչքան իրականությունը նման կարա լինի ու քեզ խաբեն։ Դե ինչ ասում։ «Դու ես» այն աստծոյ մարդը որ եկար հուդայից եւ նա ասաց դե ես եմ թե ինքը չհասա բայց ինչ իմացար ស្տե միջանկյալ հրաշ չտվեց իս որը նա տენა ինչ իմար եկի ինչ իմացարով պատնես ինչ ես եկի իմի դೇವից միջանկյալ հրաշ չտվեց ասաց ես եմ եւ նրան ասաց ինձ այդ եկ իմ տունը եւ հաց կեր եւ նա ասաց չեմ կարող քեզ հետ իդ դառնալ եւ քեզ հետ գնալ եւ հաց չմտնել ու, ու ջուր չխմիլ քես այդ այստեղ որովհետեւ տիրոջ խոսկով ինձ խոսք իղավ թե այնտեղ հաց շուտես եւ ջուր չխմես եւ չդառնաս գնալու այն ճանապարովը որով դու գնացիր եւ նա ասաց նրան ես ել մարգարեմ քեզպես Բավորինպես էս ինչի տերի քե չեր հայտնում է իր հանդիման իր հերոբով ամին։ Ամեն։ Ինքը ավելի թույլ մարգար էր քիչ աստվածավախ։ Եթե այդ տարածքում լիներ լուրջ աստվածավախ մեկը, որ հովվամոլ չի, աստված նրա շուրթերով կանդիման, այլ Բեթելիս մեկինչ ելը, բանից Հուդայս մեկինչ ելը ղրկի Բեթել ጋር հանդիմանել։ Ամեն։ Դեռ նա ասաց նրան Եվ նա ասաց նրան. Ես եմ Մարգարե եմ քեզպես։ Ես չեմ ասում, եսի ասո մարդ ջելը։ Թույլ parkերներով լեցված է ելը, ամեն, բայց ոչ այնինչ ինչպես Հուդայից եկած մարգարեն։ Պարզա։ Եվ մի րեշտակ խոսեց ինձ հետ։ Ես եւ նա, նա ասաց նրան. Ես մար կար կար պես, եմ Մարգարե եմ քեզպես։ Եվ մի րեշտակ խոսեց ինձ հետ՝ Տիրոջ խոսկով ասելով. Նրան եդ դարձրու քեզ հետ, քո տունը Եվ թող հաց ուտի եւ ջուր խմի, բայց սուտ ասած նրա։ Տեսեք, լավ։ Իմի մեկը ճամփ եմ դեմս կդրեր, ها։ Մեքենա էլ գնում է։ Աս մանականիկ, ո՞նի, աղբերես, ես էլ քո նման հավատացյալ եմ։ Անձի տերոս էրա որ նա տեսի իշտ նա պիտի ցանկ իր հետ։ Ան փորձեր էսի, առած բանը լավ գնաց։ Ապա չեմ ասեմ դու ո՞վ ես։ Ես իշ գործունեմ քո հետ ե դերնի լեն հավատումս սορսապում ես քոյդ գործ ունեմ քո այդտեղ չեմ գնալու ամեն։ Քամը գողականա գլխիս տանում սարքի, ամեն։ Հիմի դեսեք բան չստուգեց այս մորթը։ Եւ նա ետ դարավ նրա հետ ու հաց կերով նրա տանը եւ ջուր խմեց։ Եւ նրանք սեղան նստած էին եւ ጢրոջ խոսքը եցավ նրան դարձնող մարգարեին։ Եվ նա կանչեց Ոդայից եկած Աստոյ Մարտինասելով։ Այսպես է ասում Տերը. Որովհետև դու անհնազանդություն արիր Տիրոջ խոսքին, եւ չփահեցիր քո Տեր Աստոյ քեզ պատվիրած պատվերը։ Եվ յետդարար եւ հացկերար ու ջուր խմեցիր այնտեղը, որի համար քեզ ասեց թե հաց ուտես և ջուր չխմես։ Ահա քո դիակը չմտնի քո հայրերի գերեզման։ Եվ երբ որ նա հաց, երբ որ նա հաց էր կերել եւ ջուր էր խմել, նա պատրաստեց այն իր յետ դարձած մարգարեի աշը։ Եվ նա գնաց։ Բայց ճանապարհին մի արյուծ գտավ նրան եւ մերծրեց նրան։ Դեմ մեղավորին մերծրեց։ Իշին ձեռ չտվեց։ Саդանան առյուծի խորուրդն ունի, կզարքի մեղավորին, բայց էշը արթարա, ի՞նչ ա օրը, քելո գլուխը կող ծառը հերը մարկարեն իրականից։ Ինչպես բաղամի էշը gery գնաց, բայց բաղամը սպանվեցավ, բեովրի ворթի բաղամին ասում seller-ով սպանեցին, բայց անասուններին գերի տարան։ Ամեն։ Որտեղ բաղամի գնացած ճանապարհը էշը չեր իթում տպելով տարավ դրա համար իրլի հոգիներ եթե ձեր հովիվները բաղամի նման տփում են որ զորով գնাক ձեր խշ մտանկի հակարակ ճանապարհ մի գնացեք հակարակվեք ու փախեք այդից դուքը փրկվեք բայց եթե բաղամները կմեռնեն ու կկորեն ամեն իև նո գնաց բայց ճանապարհին մի առյուց գտավ նրան եւ մերծրեց նրան Եվ նրա դիակեն անցած էր ճանապարումը եւ 애շը կշտին կագնած։ Եվ առյուծնել կագնել էր դիակի կշտին։ Պահապանություն էր անում, պատկերացնում եք, որ անգամ քենթանին նազանդա տիօջը։ Եվ ահա այն ճանապարովը անցնողներ կային, որ տեսան դիակը ճանապարում անցած եւ առյուծը կագնած դիակի կշտին։ Եվ եկան ու ասեցին քաղաքումը ու որ այն ծեր մարգարեն բնակվում էր։ Եվ սա լսեց նրան այդ մեռնող մարգարեին իր ճանապարիցը յետ դարձրող մարգարեն եւ ասաց. «Դե արդեւի ինքը լրիվ սցենարին ծանոթ էդ։ Նա այն աստույի մարդն է, որ տիրոջ խոսքին աննազանդություն է արել։ Եվ Տերը նրան մատնել է արյուցին։ Որ նրան պատարել է եւ մերցրել։ Տիրոջ նրան ասած խոսքի պես, ոնց ասել էր, այդպես էլ արավ։ Ամեն։ եւ իր որդ կանց հետ խոսեց ասելով. «Եսը պատրաստեցեք ինձ համար եւ պատրաստեց նրան պատրաստեցին նրան»։ Էշին։ եւ նա գնաց ու գտավ Ներադիակը ճանապարում անց եւ action ու army-ը կագնաց դիակի կշտին։ Տեսեք, army-ը ինչպես Մարկարենը չհոշոտեց։ ու Ուրեմն army-ն Սատանան մենակ իշխանություն ու ունի մեղավորների վրա, ամեն մեղ կործող Մարկարենի դի վրա։ Սուրբ Մարկարենը Մարկարեների առաջինն է խոնարվումa գարամպես, ինչպես Դանելի առաջին, ամեն։ Եվ նա գնաց ու գտավ նրա դիակը ճանապարումը անց։ Եվ աշը ու արյուցը կողնած դիակի կշտին։ Արյուցը չեր կերել դիակը եւ չեր պատարել աշին։ Ուրեմն ի՞նչ պատահումա ճարբան դես ատանան անում։ Մեծadır ես։ Ոչ թե ուրիշին։ Եթե դու տիրոջ առաջին ուղիղ լինես իրդ փորձությունը քո վրա չեր գա այդ փորձանքը։ Ոչ թե փորձություն կգա։ Եվ փորձությունից ազատես, փորձանքը, որ վնաս ա տալու քես։ Փորձանք չի լինի քես, բայց փորձություն կլինի եւ դու անվնաս դուրս կգաս։ Ամեն։ Եւ, և մարկարին վեր առավաստոյ մարտի դիակը եւ դրավեשי վրա եւ իդբերավ նրան։ Եւ ծեր մարկարեն մտավ խաղակը եւ որ սուք անե եւ նրան թաղե։ Եվ նրա դիակը դրավ իր գերեզմանի մեջ եւ սուկ արավ նրա վրա։ Ոայ եղբայր, էսենց ասելով էլի։ Տեսեք ինքն էլ երևի խղճա հարվավ, բայց էս բոլորը տիրոջ կամքին ամեմատ էր, որ էս երկուսի դիակը մետեղ դրվեր, որ Հովսյան քարու կամ ճան էր։ Ամեն։ Կինոի մեջն էլ ասում են, էսի ում դիագնա, ում դամբարան ասում է, էսի չեն ասում այն են յետ բերող մարկարեի ասում են xsi այն մարկարեի դամբարաննա որ, մի տաղում, որ այդ այդ է, սրան, Դեշեք, ել միուսի անունը չեմ տալում որ մարկարիացավ այս քո առած բաները ասումա ձեր չտակ սրանք սուրբ մարտիկ են տեսեք էլ երկրորդ մարկարի իոանը չի տրվում է թե որտեղ նրա անունսքի ոչ էլ հիշվում է, նա հասկնալով է անում էս երկրորդ մարկարեն եւ ինչա պատվիրում իրա տղերքին Եւ նրա դիա նրա դիակը դերավ իր գերեզմանի մեջ եւ սուքարავ նրա վրա։ Վայ իեղբ, վայ իեղբայր։ եւ Yerevan որ նրան թաղելուց հետո խոսեց իր որդ կանց հետ ասելով. Ես մերա ժամանակ ժամանակս ինձ այն գերեզմանումը թաղեցեք, որի մեջ թաղված է այդ աստծոյ մարտը։ Նրա ոսկորների կշկին դրեք ինձ ոսկորները որովհետև տեսեք, ինքս գոմա որ դա կատարվելու է, Տերը հայտնում է։ Որովհետև անպաճար պիտի կատարվի այն խոսքը, որ Տերոջ խոսկովը խոսեց Բեթելում յեղող սեղանի եւ այն բարձր, այն բարձավանդակի ամեն տների վրայ, որ Սամարիայի քաղաքներում են։ Տե ուրեմն իրա դուրը չի եկե։ Ինքնեն ազգաց է, որ մի բան լինելու է, բայց ըստ ի՞նչն ար է գնա նաբատյան հերոբովամին համ դիմանի ու որ եկել է հաստատել է ասել աս էս մարդն հաստատեց որ եսիլեմ ոկովը զգում որ ինչ ասել այդ աստծոյ մարդը պիտի կատարվի դաս պղծությունների պատճառով ամեն դրա համար պատվիրեց որ այդ քայլն անեն որ իրա գերեզմանը քար ու քան չանի ապագայում հովսյան ամեն իեզ բանի իեզ բանից հետո էլ Հելոբովանը ի՞նչ չդարավ իր ճար ճանապարիցը։ Եւ դարձյալ, տեսեք, եկավ, հանդիմանեց, պատժվավ, ձերը չորացավ, նորից բժշկվավ, բայց տեսեք, որ մարդը խստապարանոց է, սիրում է իրա গির্জা, իրա հաճույքները, իրա փառավորվելը, ամեն։ Ամեն։ Դրա համար ատեք ձեր փողը, փողը ու փառքը։ Եվ միս իրեք մարդ կանցոսը խոստից ավելին գլնի ձերտինը գլնի ձեր զավակը հանդիմանեք չի լսում քարը գլխին տվեք ամեն լավ ամեկը կորի բայց հազարը փրկվեն բարձա եւ այս բանից հետո ել հերոբովամը իջ չդարավ իր 4 ճանապարից եւ դարձյալ ժողովրդի մասերից բարսավանդակների համար քահանաներ էր շին քահանաներ շինեց ու զողի ձերքերը լծնում էր և նրանք բարսավանդակների քահանաներ էին լինում։ Դե, չէ՞ ասում էսի քրթություն ունի, սովորած է։ Կարա քահանայցուն ասի թե չի, ով ցանկանում է հալի դու իմ մոտիկնես, արիքեր նշանակեմ։ Այն նախքին պաշտոնյաների նման իմալ էին փողերն առումը նշանակում ուսուցիչ, մանկապարտեզի վարիչ, բայց մարդը պետք է մասնագետ լինի, ամեն։ Տիրոջից ընտրյալ պիտի լինի քահանան, բայց եթե կռատամ քահանայ է, հազիվ էլ այդքան լիներ։ Ու զողի ձեռքերը լսում էր եւ նրանք Բարսավանդագերի քահանաներ էին լինում եւ այս բանով արիթ եղավ հերոբովամի տան մեղքը անելու որ կորչի եւ բնաճինջ լինի երկրիս երեսից ամեն Տերը ցույց տվեց որ լրիվ մոլորվի ամեն Եթե դու ասում ես իմաստուն ես դու քո անձը អស់ված թույլը տալիս, դու հիմարանում ես։ Եվ այնպիսի բաներ ես անում, որ դժողքում քո դադաստան ամենամեծը լինի։ Ամեն։ Շուտ ճիսpanում ես։ Ուղ ժամանակա տալիս քայինի նման, որ դու ապաշխարես։ Եթե չես ապաշխարում, սավուղի նման գլխիտ ավելի մեծ ճարիքես կտակում, ամեն։ Ամեն։ Տիրանազ ամրությունների հետ ի՞նչ էր արավ։ 85 քանանաների մortեց, երեքեկին մortեց, կիներին մortեց։ Եթե գնաց վահուկի հարսրեց։ Եթե Դավիթի ից ընկած ու զուուները սپانեր Դավիթին, վերջում է ինքնա սپانելավ, որ նրա մեղքը ամենաշատը լինի։ Ու ամենամեծ պատիժը ինքը կրի։ Տիրոջը դեմը, կոխարդություն եւ աննազանդություն անելու պատճառով։ Էղավ, «Անեզոր կապչունի հովივես, դու ավելի շուտ պիտի լինես, որ դու պատասխանատու գործավոր ես։ Երեմյան ասումա դու թակավոր ես եւ ժողովրդին ստիպում ես որ նրանք հավատան որ մեկ աստուան հավատալը քիչ է բազմաստվածություն պետի ունենանք որ ահթենք հես դու ես էտի ծերմանը ժողովրդի մեջ բայց դու կարող ես ծերմանել որ մեկ աստվածնա ճշմարիտ մնացած աստվածները սուտ են ինչպես ես եմ քարոզում մեկ ուրբ հավատնա ճիշտ բոլոր մասոնների կոմից հորինած աղանդ են ամեն ինչը գրկի մի բարից ծրված է աղանդավորություն է այդ եկեղեցու մեջ ները չի գործում որոնք օտար վարթապետություն են ընդունել ծախվել են ու կարոզում են ատիկա եւ քույր ղարներին էլ խափում են թե երկինք ընկեթում աչքներդ կապեք դումել գործերին մի նայեք քաստեք երկինք աչքներդ կբացեք քավլիցի եթե ղառնուկի աչքերը Չի տեսնում որ հովիվը լրիվ ցուրտ գրկով է այդ գառները լրիվ դժողք են գնում եղա գառը պիտի գրկով հովվին ու նրա ընտանիքինը սկի հովիվը գրկով այդ գառան ընտանիքինը սկի ամեն այս այս ոտը կգնա երկինք որտեղ նրանք որորի սրփանալու են որորի աճելու են եւ սրբությունը կատալոգորցելու են ասովախովը եւ արժանանալու են ապշտակության başı մերքի վարսքը մահը սերոք պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն ասո ժողովրդի միջի բոլոր մեղ գործողները ամեն mm -hmm. ասս սնվածը մեղ չի գործում մեղ գործողը սատանայի զավակ է եւ դիցնում է ամեն ասո խոսքի օրենքի զանցարություն մեղ կա ամեն ճավելաստեք mm -hmm. այս գիրքի խոսքերի վրա եւ չփակածնեք վերջ գիրքը կորոշի ով կգնա երկինք կապշտակվի ով կմնա մορթվելու այն էլ չգիտենք կդիմանան այդ մορթเวลուն թե կգնան ճիպը կընթունեն ու հավիտյան կտարապեն դժողքում ու կըрақի լճում հորդորներս ձեզ ծիրոճոքիով մնացեք սուր բանարած եկեղեցիներում եւ հորդորեք ու պահանջեք որ օր-օրի սրբությունը կատարելա գործվի ձեր այսօրվա սրբությունից դժգոհելեք ձեր այսօրվա գրքի աղօթքի կյանքից դժգոհելեք տիրոջը տված ժամանակը շատ քիչ է, եթե անկամ 24 ժամներ ել տանք, ելի քիչ է։ Բայց ինչքան են փչացնում, թո այս հորդորական քարոզները ցեզի հանդիմանություն լինի ժողովուրդ, արտանակովազեք գրքին, որտեվ ժամանակը շատ մոտ է։ Տեր արդեն հասնում է եւ Սուրբ Անարա թոթին պիտի երկինք տանի։ Ամեն Այսքանով ավարտեցինք երրորդ թակավորած 13-րդ գլխի սերտողությունը եւ մեր այսօրվա սերտողությունը մնাক ծիրոջ անմարելի սիրո խաղաչյան մեջ։ Ամեն։